Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը շնորհավորել է տարեցների տանկիին բնակիչներին։ Լոռիում ամփոփվել է շախմատի մարզային առաջնությունը։ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահը պարգևատրել է այն շախմատիստերին, ովքեր կմասնակցեն հանրապետական փուլին։ Խաղպաշտպանության միջազգային օրվան նվիրված ուսումնավարժանք Վանաձորի դպրոցներում և Սուխումի չոր շենքը փլուզման եզրին է, զնհալի հետևանքները կարող են ճակատագրական լինել։ Ֆորտունամարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես էլեկտրոնային լրատվամիջոցները և Facebook-յան օգտատերերը այսօր անդրադարձել են ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի ծննդյան օրվան, մասնավորապես ասեկոսեն գրել է։ Այսօր Facebook-յան բազմաթիվ օգտատերերի, հատկապես լորեցիների էջերում հանդիպեցինք շնորհավորանքների ուղված ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանին։ Այսօր նրա ծննդյան օրն է։ Մեր ունեցած տվյալներով պատգամավորը, ինչպես նախորդ տարիներին, իր ծննդյան օրը նշելու է բավականին համեստ պայմաններում, ընտանեկան շրջապատում։ Նրան ճանաչողները նշում են, որ Կարապետյանի համար ընդհանրապես լավագույն տոնը ընտանիքի հետ նշվողն է։ Ասեկոսը ԵՄ-ը ևս միանում է բոլոր շնորհավորանքներին, մաղթելով առողջություն և իրեն բնորոշ ազնիվ կեցվածքի ու նվիրումի պահպանում իշխան մեր երկրի ու ժողովրդի մեջբերման ավարտը։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզում ամփոփվել է շախմատի մարզային առաջնությունը։ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահը պարգևատրել է այն շախմատիստերին, ովքեր մասնակցելու են հանրապետական փուլին։ Անահիտ Կարապետյանն է պատմում։ Լոռու մարզի բոլոր տարածաշրջանների 250 պատանի շախմատիստ համար պայքարել են հանրապետական մրցաշարում մարզը ներկայացնելու համար։ Վանաձորի շախմատի մարզադպրոցում տեղի ունեցավ 10-ից 18 տարեկան դպրոցականների մարզային առաջնության հաղթողների պարգևատրումը։ Վերջիններից պարգևատրեց մարզպետ Լոռու մարզի շախմատի ֆեդերացիայի նախագահ Արթուր Նալբանդյանը։ Մարզպետ Նալբանդյանը շնորհավորեց հաղթողներին, կազմակերպիչներին, ուրախությամբ նշելով, որ տարեց տարի լոռեցի շախմատիստների հաջողությունները մեծանում են, իսկ մարզաձևի նկատմամբ սերն ավելանում։ Լևոն ջան, դու նիհար ես, որտեղ շատ մացիր։ Լևոն Հարունյանին կարաս մի կողմ է, փորձում։ Յուրաքանչյուր մրցաշար Լոռու մարզում իմ մոտ ոգևորվածություն է առաջացնում, հաշվի առնելով այն կարևոր հանգամանքը, որ մենք նոր սերունդի ենք գործում ենք և հասկանում ենք, որ մեր երեխաները շախմատ այցելում են հաճույքով, հաշվի առնելով նաև այն կարևոր հանգամանքը, որ շախմատը մեզ համար ոչ միայն սպորտաձև է, այլ առօրյա ուղղակի կենսակերպ, որ մեր երեխաները ապրում են ուղղակի շախմատով, մեր երեխաների ուղեղը այս փոքր հասակից սկսում է ավելի ճիշտ մտածել, ավելի ճկուն լինել, որովհետև 21-րդ դարում եթե երեխաների ուղեղը ճկուն չի, ապա ապագայում նման երեխաները այդքան էլ ճիշտ տեղ չեն զբաղեցնում իրենց կյանքում։ Հանրապետական մրցաշարը կկայանա մարտի 23-ից 30-ը մայրաքաղաքում, ըստ տարիքային խմբերի, հաղթողներն էլ կներկայացնեն Լոռու մարզը։ Այժմ նախորդային Տրոյա Կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությամբ տեղի ունեցած միջոցառման մասին Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանը շնորհավորել է տարեցների տան կին բնակիչներին։ Այժմ տեսանյութ այդ մասին։ Կարուն ու գարնանային տոները սկսված են Վանաձորի տարեցների տանը, տոնական ու գարնանային տրամադրություն էր հենց գարնան առաջին օրով։ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության նախաձեռնությամբ և աջակցությամբ Լոռու մարզպետարանի և Ֆորտունա մարզային հեռուստաընկերության կազմակերպվել էր միջոցառումը։ Մարզի ղեկավարը ևս ներկայ էր միջոցառմանը, ով այս հարկի տակ գտնվող կանանց տատիկներին գլխավորապես առողջություն ու երջանկություն մաղթեց։ Որտեղ գարնան գալու հետ օրը չափազանց պայծառ էր, եւ ուզում եմ ձեր յուրաքանչյուր օրը այսօրվա նման պայծառի։ Ուզում եմ ձեզ նաև վստահեցնել, թե որպես հայ մարդ, թե որպես Լոռու մարզպետ, որ Լոռու մարզպետարանը միշտ լինելու է ձեր կողքին, միշտ փորձելու է աջակիցը լինել ձեր ցանկացած նախաձեռնությամբ։ Մենք երբ ստանում ենք, որ առիթը բաց չենք թողնի ձեզ հյուր գալու ու ամեն անգամ կփորձենք գոնե մի փոքր մեր ուժերի միաժամանակ փորձենք ձեր կողքին լինել, ձեզ հետ լինել և ձեզ ժպիտներ պարգևել։ Տոնական տրամադրությունը, նվերներն ու երաժշտությունն առավել շատ ջերմության, սիրո ու ուշադրության կարիք ունեցող այս տարեցներին ևս մեկ անգամ ժպտալու առիթ պարգևեցին։
Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան Վանաձորի երգի թատրոնի երգիչ երգչուհիները եղան մի շարք անակնկալներ։ Միջոցառումը մարտի 8-ին ամբողջությամբ կհերարցակի Ֆորտունան։ Անիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այժմ անդրադարձ խնդիրներին Սուխու միջոշենքը փլուզման եզրին է, ձնհալի հետևանքները կարող են ճակատագրական լինել։ Գոհար Մովսիսյանն է լսել հուսահատվնագիչների դժգոհությունները։ Եթե մի հատ մեխ 36 տարի ջրի մեջ գցենք, այդ մեխը 36 տարի հետո մեխ կմնա։ Սուխումի 4 հասցեի բարձրահարկն է, որ վաղուց ի վեր ստացել է լողացող բազմահարկ բնորոշումը։ Ինչպես բնակիչներն են նշում, արտեզյան ջրերի տեղում կառուցված շենքը միայն 3 տարի է իրենց ծառայել ստարժանվույն, դրանից հետո սակայն ի հայտ են եկել բազմաթիվ խնդիրներ։ Իսկ ահա 88-ի երկրաշարժից հետո վթարայնության 4-րդ կարգի ճանաչված այս շենքում բնակիչների ամեն օրը սկսվում ու ավարտվում է սարսափով։ 10-ով ջուրը քաշել են, շենքը կառուցել են հիմքը։ Հետո անընդհատ Գուգարք կոմիտեության ինչ-որ ջրի նասոսը բերում էին, ստե միացնում, լցնում էին այս ջրերը կալոդեցը, տարին մեկ հնարավորություն կար, բենզին կար, մարդիկ գալիս էին, այդ բանն անում էին, ասում էին ոչինչ, դուք մի քիչ հարմարվեք, մենք ձեզ համար նոր բնակարան կկառուցենք, այդ խոսքերից հետո երկրաշարժն եղավ։ Շենքը փլուզման ակն։ Մենք գիշերը ճռճռոց են լսում իմ երեխեքը, 4-5 տարեկան բալիկներ են ես ունեմ։ Պապանչյան մեջ են կճռռում, վախում են, դողացնում, ոչ ենք մնգալ, կրիշի կեսը չկա, մենք վարձանանք, հեսա կնկարանեք, կտեսնենք։ Անցած անգամ էլ նույնն եղել, նորից խոսել եմ, խնդրել եմ վարչապետին, մեր կառավարության պարագլուխներին, որ հետևած եք, սա ոչ թե պակասը լրացնելու համար ենք խնդրեմ, անպայման սև դրոշակը կախելու են, ասեն, այսքան մարդ զոհվեց, այս շենքին հայ բնակից զոհվեց։ 36 տարի առաջ շահագործման հանձնված այս շենքի առաջին հարկն ընդհանրապես բնակեցված չի, ծառայում է որպես նկուղ։ Տարիների ընթացքում շատ բնակիչներ անվտանգությունից ելնելով, թողնելով իրենց բնակարանները հեռացել են, իսկ նրանք, ովքեր այլ տարբերակ չեն ունեցել, շարունակում են բնակվել մի շենքում, որտեղ անգամ քամուց միջնապատերն են փլուզվում։ Խնդրով բնակիչները արդեն 36 տարի տարբեր ատյաններ են դիմում, 2003 թվականից դիմումների պատասխան սակայն այդպես էլ չեն ստանում։ Տանիքից կաթում ամինչև 7-րդ հարկ։ Այս դեռ բոլոր անձրևաջրերը ձյունը չի հալվել։ Մեր բանկի մենք մաքրել ենք, 9-րդ հարկից թափել ենք, որ մի քիչ գոնե քիչից ներքև, եսի վիճակի չեմ այդքան։ 5 րոպեն մեկ լցվում ավետրում։ Ամեն տարի տղաս վերանորոգում է, ամեն տարի վերանորոգում է, նույն վիճակը սևատնում է, բորբոզ է կանգնում, ու սենց հիվանդությամբ ու ես չգիտեմ։ Գումար չունենք նոր տուն առնենք, այստեղ ես չգիտեմ, ու մենք դիմելու ոնց ենք անում, այսքան էլ ասենք դիմել ենք, բայց ապարդյուն, ոչ մի բան։ Այստեղ մենք մեր կաթոց պիտակ գցելու շորեն ենք չորացնում, որ հասցնենք օրվա մեջ մի 20-30 անգամ այս արդեն ճխտոտված շորերը տանենք դնենք այնտեղ կաթոց պիտակը, որ մենք 8-րդ հարկում գոնե քնելու տեղ ունենանք մեր երեսներին չկաթա։ Ժոլոբ եմ սարքում, ես ինքս ինձանից, այսպես, և ես ջրերը ես թափում եմ ամեն ժամը մեկ անգամ։ Ժեշտեղենով, քարով, ցեխով, ինչ ձեռքներս պատահելա, դրել ենք, որ շենքը գոնե այս հատվածը, գոնե եթե կաթմելա, մի անգամից ասենք տան մեջ նստած զոնտիկով չնստենք, այդ պածես դենք մտնում զոնտիկներով ենք, մի բան պահում ենք կրկներից, որ ջուրը չթափի։ Սա հնացած ինչ-որ բաներա, բերել ենք ճարել դրսերից, մրսերից, լցրել, ձյունն է գալիս ավերին փակումա, հենց ձնհալը սկսվում է շենքի լրիվ տները ջրի մեջ վազելով գնում է, վերմակներից հետ քնից վեր ես կենում տենում ես, ամբողջ տեղը թթացավ։
Տարիների ընթացքում բնակության համար անպիտան է դարձել նաև շենքի 9-րդ հարկը։ Այն որ շենքի պատերն իրարից հեռացած են, միջնապատերը փլված, շենքի հիմքը ջրերի մեջ, իսկ շենքն արդեն թեքված, բնակիչներն ամենօրեն տեսնում։ Հիմա ավելի շատ վախենում են սեզոնային անձրևներից։ Խարխլված տանիքից հալոցքն անարգել բնակարաններ է թափվում, իսկ առաստաղներից թափող ջրերի տակ դրված թույլերն արդեն չեն էլ հերիքում։ Մտնում ենք քաղաքապետարան, ասում են ձեր շենքը մեր քաղաքի կույրաղիքն է, ո՞նց անենք, դենք ցենք, էլ բողոք չգաք մեր մոտ, բայց եթե իրանց մոտ չենք գնում բողոք, ուղարկում ենք նամակները Երևան, Երևանից պատասխանները գալիս է իրենց, որ մեզ պատասխանեն, ու մենք այդ պատասխանները չենք ստանում, լռում ենք տարիներ շարունակ, այսպես մնում սպասում, էլ սա վերանորոգելու չքանդմանա, վերանորոգելու էր դեռ երկրաշարժից հետո, բայց հիմա շենքի տանիքը լրիվ ջուր, լրիվ քանդված, ներքևը արտեզյան ջրերի վրա կառուցված հիմքը, առաջի հարկը լրիվ մտել է հողի մեջ, եթե մեր երրորդ քաղաքը այսքան բարձի թողի վիճակում է, գոնե կառավարությունը մեկ անգամ, կառավարության որևէ անդամ, որ գալիս է Վանաձոր, մեկ անգամ լսի մեզ, մենք մեղք ենք, մեր դիմումներին գոնե պատասխանեք, մեզ մարդատեղ դրեք։ Ժաննա Հայրապետյանը 8 տարուց ավելի է չի կարողանում 9-րդ հարկի իր բնակարանում ապրել։ Ընտանիքը վարձակալությամբ բնակվում է նույն շենքի 8-րդ հարկում։ Այստեղ էլ պայմանները վատն են, բայց համեմատաբար փոքրինչ տանելի։ Վանիկ Ներսիսյանը 7 տարի առաջ է տեղափոխվել այստեղ, ուրախությամբ բնակարան են գնել, բայց միայն տեղափոխվելուց հետո հասկացել, շենքը վթարայնության 4-րդ կարգ ունի։ Քաղաքացին նաև հարցի իրավական կողմի մասին է բարձրաձայնում։ Եթե 4-րդ կարգի վթարային շենքա, ինչի է կադաստրում, թույլատրվում արքու վաճարկ, ինձնից հետո էլ նույնիսկ մի երկու-երեք ընտանիք, չիմանալով շենքի կարգավիճակը, նորից եկել են գնել, նախկին ապրողը ուրախացած գնացել է, իրանք ընկել են կրակը, ոնց որ ես։ Մենք չենք բողոքում, որ այդ ժոլոպները փոխենք, վայ այսքան տեղը ջուրը չի լավ գնում, այտենց բաների չենք բողոքում, սա ուղղակի մեր գլխին կախված է լինել չլինելու հարցը։ Այսա զոդման տեղն է, նայեք տեսեք քանի սանտիմետր իրարից հեռաց է։ Սուխումի 4 շենքի բնակիչները նշում են, գիտեն, որ հանրապետության նախկին 3-րդ քաղաքում վթարայնության տարբեր աստիճանների 84 շենք կա։ Դրանց մի մասը, այդ թվում նաև իրենց շենքը, վաղուց քանդման ենթակա է։ Անցանկալի հետևանքներից խուսափելու համար բնակիչները հորդորում են պատկան մարմիններին խնդրին շուտափույթ լուծում տալ։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Քաղպաշտպանության միջազգային օրվան նվիրված ուսումնավարժանք Վանաձորի դպրոցներում, Վաչեմ Ատինյանն է շարունակում։ Մարտի 1-ը համարվում է քաղաքապաշտպանության համաշխարհային օր։ 1958 թվականին ստեղծվեց քաղաքացիական պաշտպանության միջազգային կազմակերպությունը, որին Հայաստանը միացավ 1994 թվականին։ Այս տարի ևս լեռնամարզային փրկական վարչությունը օրվա խորհրդին հետևելով Վանաձորի 24-րդ դպրոցում կազմակերպել էր ուսումնական վարժանք։ Այս նախապես մշակված ծրագրի պատերազմի ժամանակ դպրոցը հանդիսանում է թաղամասի տեղակայման վայր և ընդունում հաշվառում բնակիչներին անհրաժեշտության դեպքում ցուցաբերում համապատասխան բուժօգնություն և հոգեբանի խորհրդատվություն։ Ուսումնական վարժանքի ժամանակ հանձնաժողովը կատարեց բնակիչների հաշվառում, որից հետո ըստ ծրագրի նախնական տեղակայման վայրից քաղաքացիներին մեքենաներով տեղափոխեցին անվտանգ վայր։ Փրկարարների խոսքով այս միջոցառումը նպատակ ունի բարձրացնել քաղաքացիների տեղեկատվական մակարդակը արտակարգ դեպքերի ժամանակ։ Այն անձնակազմը, որոնք ընդգրկված են տարանման հանձնաժողովներում, իմանան իրենց գործողությունները և տարահանվող մարդիկ, որ ինչ են անելու, ինչ են իրենց հետ վերցնելու, ուր են ներկայանալու և ուր են գնալու։ Միջոցառման ընթացքում դպրոցի անձնակազմին և մասնակիցներին ներկայացվեց օրվա նշանակությունն ու ուսումնական վարժանքի նպատակը։ Վաչեմ Ատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Օրվա լրահոսից այսքանը, հաջորդիվ ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին Էռն Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է Evaden ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում մարտի 3-ին սպասվում է անպամածություն, 4-ին 5-ի գիշերը շրջանների մեծ մասում սպասվում են տեղումներ, 5-ից 3-ը 6-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Արարատյան դաշտում գիշերը և առավոտյան սպասվում է մառախուղ, Քամին հարավարևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, 8-ի ջերմաստիճանը բացառությամբ Արարատյան դաշտի 3-ի գիշերը կբարձրանա 4-ից 5 աստիճանով, ցերեկը կնվազի 2-ից 3 աստիճանով, Դաշտում գիշերը կանխատեսվում է 4 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 9
9 աստիճանտակություն, օդի ջերմաստիճան նարավության ժամանին կբարձրանա 2-ից 3 աստիճանով, ալավերդյում գիշերական խատեսում է 3 աստիճանտակություն, այստեղ սնդիկիսյուն նարավության ժամանին կգրանցի 13 աստիճանտակություն, սպիտակում գիշերական խատեսում է 3 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 7 աստիճանտակություն, հնարավոր է ամպամածություն, Ստեփանավանում գիշերական խատեսում է 6 աստիճանտակություն, ցերեկը մինչև 12 աստիճան ջերմություն կգրանցի, առանց տեղումների եղանակը կպահպանվի, այստեղ առավոտյան կողմ հնարավոր է մորախուղ ցածր տեսանելիություն։ Մարզկենտրոնում գիշերական խատեսվում է 3 աստիճանտակություն, սնդիկիսյուն առավոտյան ժամանին կգրանցի 13 աստիճանտակ։ Վանաձորում առանց տեղումների փոփոխական ամպամածությամբ եղանակ կդիտվի։ Երևանում մարտի 3-ին սպասվում է ամպամածություն, տեղումների հավանականությունը փոքր է։ Մարտի 4-ին 5-ի գիշերը ժամանակակար ժամանակ սպասվում են տեղումներ, 5-ի ցերեկը 6-ից 7-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Ցածրադիր հատվածներում գիշերը եւ առավոտյան սպասվում է մորախուղ։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 1 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճանտակություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Դժվարանցանելի է M11 ավտոճանապարհի Սոտ Քարվաճար հատվածի 27-ից 34-րդ կիլոմետրը, Արագածոտնի մարզի Աշտարակ քաղաքում, Արարատի եւ Արմավիրի մարզերում առկա է մորախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալ արս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Եղանակի մասին այսօր այսքանը, գարնանային ջերմ տրամադրությունը մաղթում, ցտեսություն։